Նախ ճշտենք օրակարգի վերաբերյալ այլ առաջարկներ կան։ Չկան։ Օրակարգը կարող ենք հաստատել։ Առարկություն կա։ Չկա։ Կարող հետո հարցեր լինի։ Իմ զեկույցից հետո իհարկե հարցեր, ելույթներ, քննարկումներ կանենք։ Նախ եւ առաջ ուզում ասել, որ մեր կուսակցությունը Հայաստանում երևի, եթե չասեմ միակ, ապա շատ քիչ կուսակցություններից է, ով 34 տարիների ընթացքում պահպանել է իր քաղաքական գաղափարական ուղղվածությունը, եւ այդ քաղաքական գաղափարական ուղղվածությունը միշտ եղել է ազգային, միշտ եղել է հիմնված ազգային գաղափարախոսության վրա, եւ միշտ նպատակ է ունեցել հայ ժողովրդի, Հայաստան պետության եւ մեր երազանքների նպատակների իրականացումը։ Մեր կուսակցությունը ամենաակտիվ կուսակցությունն է այսօրվա քաղաքական դաշտում, որովհետեւ ամեն օր, ամեն ժամ մենք ներկայացնում ենք մեր դիրքորոշումը այս կամ այն իրավիճակի վերաբերյալ, քանի որ կուսակցությունը հրատարակում է ոչ միայն թերթ, այլ նաև կուսակցությունը հրատարակում է երկու կայք, որոնք ամեն օր, ելեմ ասում, ամեն ժամ ներկայացնում են կուսակցության դիրքորոշումները այս կամ այն հարցի վերաբերյալ։ Անցնող ժամանակահատվածում կուսակցությունը անցկացրել բազմաթիվ կոնֆերանսներ, կլոր սեղաններ, բազմաթիվ բանավեճեր, անցկացրել նաև միջազգային կոնֆերանսներ, որոնց մասնակցում էին այլ պետությունների ներկայացուցիչներ, այդ թվում դեսպաններ, այդ թվում պատգամավորներ Ռուսաստանից, Բելարուսից, Ղազախստանից, և բացի դրանից մենք իհարկե ինքներս ենք մասնակցել և մեր տեսակետը հնչեցրել մի շարք միջազգային կոնֆերանսներ։ Կուսակցությունը նախաձեռնել է և նախաձեռնումներից մեկն է եղել և կարելի է ասել, հասել է իր բարձր այդ նպատակներին։ Մենք ստեղծել ենք ուժեղ Հայաստան ու Ռուսաստանի հետ շարժումը, որը որ երկու տարիից ավելի Հայաստանի քաղաքական դաշտում ներկայացնում է իր տեսակետները։ Գործել են, մշտապես գործել են մեր բոլոր ստորաբաժանումները, մարզային կառույցները, գործել են մշտապես մեր լրատվական բլոկը, որը այսօր Հայաստանում ամենաուժեղ լրատվական կենտրոններից մեկն է, այդ թվում իր երկու թերթերով, իր ավուն թերթը, Կոմսոմոլսկայ պրավդա в Արմենիայի թերթը, իր երկու կայքերով, երկուսն էլ հայալեզու և ռուսալեզու իրավունք.com-ը, Սայուս իրավունք.com-ը, և մեր ստուդիան, որը որ նույնպես այսօր YouTube-ում շատ հայտնի է, ETV-ն, որը որ դարձել է այո օրակարգ ձևավորող։ Այդպիսով ես վստահ կարող եմ ասել, որ այսօր ՍԻՄ կուսակցությունը Հայաստանում ներքաղաքական օրակարգ ձևավորող կուսակցություն։ Եվ որ որոշ կուսակցություններ փորձում են ներկայացնել իրենց իբր թե ավելի մարդաշատ կամ չգիտեմ իբր թե ավելի գործունակ, պետք է ասենք, որ այդպես չէ։ Եվ հարցը այն չէ, թե քանի հոգի ֆիկտիվ ունի կուսակցության մանդատը, հարցը այն է, թե կուսակցությունը ինչ գաղափարախոսության, ինչ հստակ ձևակերպած ծրագրով է հանդես գալիս քաղաքական դաշտում։ Նորից եմ կրկնում, մենք երևի թե այսօր միակ կուսակցությունն ենք, մեր գործընկեր իրարկե կուսակցություններին ես այստեղ կարող եմ միացնել, ով կոնկրետ ծրագիր է ներկայացնում, ինչպես փրկել Արցախը, ինչպես փրկել Հայաստանը, ինչպես դուրս գալ այս ժողովրդի համար այս ճգնաժամային վիճակից։ Մենք մշտապես հանդես ենք եկել այն համուզմամբ, որ այն ինչ որ տեղի ունեցավ 18 թվականին, դա ոչ այլ ինչ է, քան հեղաշրջում, որը կազմակերպված էր արևմտյան ուժերի կողմից Հայաստանում իշխանության բերելու համար այնպիսի քաղաքական ուժերի, ովքեր պատրաստ են Հայաստանը
դուրս հանել Ռուսաստանի հետ դաշնակցային հարաբերություններից եւ ստորադասել արևմուտքի Թուրքիայի եւ արդեն տեսնում ենք նաեւ Ադրբեջանի շահերը։ Հետևաբար մենք մշտապես գտել ենք, որ պետք է Հայաստանն տեղի ունենա իշխանապետություն, որը որ իշխանությունից կհեռացնի այն ուժերին, որոնք բերել հասցրել են երկրի տարածքային կորուստներին, մարդկային կորուստներին, զոհերին և երկրի անկախությունը, երկրի ինքնիշխանությունը դարձրել են այսօր խաղալիք Թուրքիայի արևմուտքի և անգամ Ադրբեջանի ձեռքում։ Այսպիսով մենք գտնում ենք և շարունակում ենք գտնել և այս տարիների ընթացքում միշտ եղել ենք հետևական այն հարցում, որ այն քաղաքական ուժը, որը բերվել է իշխանության, պետք է հեռանա։ Եվ պետք է նշեմ, որ շատ կարևոր է, որ ի սկզբանե 18 թվականի ապրիլին, մայիսին, թե քաղաքական մեր դիրքորոշումը, որը հրապարակային մենք ներկայացրել ենք, թե իմ քվեարկությունները ազգային ժողովում Նիկոլ Փաշինյանի վարչապետության հարցով, երկու քվեարկություն, ամսի 1-ին, ամսի 8-ին, մայիսի 18 թվական, և թե իմ դիրքորոշումը, որը ես հարտնեցի ազգային ժողովի ելույթի ժամանակ, միշտ եղել է նույնը, ինչ այսօր, մենք միշտ եղել ենք դեմ, որպեսզի այդ ուժերը գրավեն Հայաստանի քաղաքական դիրքորոշումը։ Այսպիսով, մենք պետք է այսօր տարանջատենք այն ուժերին, որոնք եկել են այն ժամանակ Նիկոլետ միասին, աջակցել են նրան, պաշտպանել են նրան, Նիկոլի հետ ունեցել են համատեղ դիրքորոշումներ, ստեղծել են կառավարություն, և այն ուժերը, ովքեր քաղաքական ձևով աջակցել են Նիկոլին, այսօր որոշ այդ ուժերից դարձել են, այսպես ասած, ընդդիմադիր։ Այսօր մեկը մի ամիս առաջ, մեկը մի տարի առաջ, մեկը 3 տարի առաջ, մեկը գուցե ավելի շուտ, բայց այդ բոլոր ուժերը պետք է ներկայանան ժողովրդին և բարձրացնեն։ Իսկ ինչու էիք աջակցում Նիկոլին։ Արդյոք դուք չէիք հասկանում, որ դուք աջակցում եք մի ուժի, որը գալու է և Արցախը անցնի Ադրբեջանը։ Իսկ եթե չէիք հասկանում այդքանը, ուրեմն դուք հասուն քաղաքական ուժեր չեք։ Իսկ եթե հասկանում եք և աջակցում եք, ուրեմն բարի եղեք ժողովրդի առաջ, բացատրեք ձեր դիրքորոշումը։ Եվ նորից եմ ասում, կապ չունի, այդ քաղաքական ուժերը ստեղծվել են 5 տարի առաջ, 10 տարի առաջ, 50 տարի առաջ, ոչ մի նշանակություն չունի։ Յուրաքանչյուրը պետք է բացատրի իր դիրքորոշումը այն բանի համար, որ Նիկոլը եկավ իշխանության և Նիկոլը դարձավ մեր 30 տարվա պայքարի գերեզմանապորը, որի արդյունքում, կարելի ասել, մենք կորցրեցինք Արցախը կամ Արցախի զգալի մասը, և այսօր շարունակում ենք կորցնել։ Մենք կորցրեցինք ճանապարհը դեպի Սյունիք, մենք կորցրեցինք Սյունիքի մի շարք տարածքներ, և այլն, և այլն։ Եվ ամենակարևորը, մենք կորցրեցինք հավատը ինքներս մեր հանդեպ, որովհետև այդ հավատը մենք ձեռք էինք բերել մարտի դաշտում հաղթանակների արդյունքում։ Պետք է անդրադառնանք նաև, մենք ասենք, արդեն ասեցինք ինչ է նշանակում քաղաքական իշխանություն այսօր Հայաստանում, սակայն պետք է նաև ասենք ինչ է նշանակում այսօրվա քաղաքական ընդդիմությունը։ Ցավոք սրտի շատ անգամ ընդդիմադիր այն հարցերը, որոնք մենք լսում ենք, վերաբերում են իշխանապետություն առանց ծրագրի։ Այսինքն դու դուրս արի, ես գամ նստեմ տեղդ։ Այսպիսի ծրագրով գնալ առաջ ձևակերպել քաղաքական օրակարգ հնարավոր չէ։ Մենք պետք է հասկանանք, որ ցանկացած իշխանապետություն պետք է զուգակցվի քաղաքական ծրագրով։ Մենք միայն ասել, որ դու դուրս արի, ես գամ տեղդ նստեմ, որովհետև ես ավելի լավ կկառավարեմ, դա շատ քիչ է։
Ավելին, այդ ասողների մեծ մասը կամ երբեք չեն կառավարել երկիր եւ չունեն դրա հիմնավորումը, որպեսզի ասեն, որ ես ավելի լավ կառավարեմ, կամ էլ կառավարելուց էլ այնպես չեն կառավարել, որպեսզի մեր ժողովուրդը լինի գոհ եւ ուրեմն շնորհակալ այդ կառավարիչներից։ Ուրեմն այդ ասողները պետք է իրավունք ունենան ասելու մեկ եւ երկրորդը պետք է ներկայացնեն ժողովրդին ծրագիր։ Այսօր ծրագիրը մենք ենք ներկայացնում, ինչպես փրկել Արցախը, ինչպես փրկել Հայաստանը, Հայաստանի պետականությունը։ Այդ ծրագիրը ներառված է լինելու այն բանաձևի մեջ, որը մենք այսօր ընդունելու ենք։ Եվ ես ճիշտ ասած չեմ հասկանում, ինչ են անում մեր գործընկերները ազգային ժողովում, որովհետև ազգային ժողով որտեղից հնչում է, որ Արցախը Ադրբեջանի մաս է, այդպիսի ազգային ժողովը ոչ մի կապ չունի Հայաստան պետության և այդ ժողովրդի հետ։ Հետևաբար ես չեմ հասկանում, ինչ են անում մեր գործընկերները այդտեղ, և կոչ եմ անում հրաժարվել որևէ կերպ այդտեղ մասնակցությունից, որովհետև ցավոք սրտի նրանց մասնակցությունը չի կարող կանխել որևէ վտանգ, որը որ այսօր կանխված է մեր ժողովրդի և մեր պետականության և Արցախի գլխին։ Այսպիսով պետք է փաստենք, որ այն ծրագիրը, որը կոչվում է Նիկոլ Հեռացիր, հետո տեսնենք ինչ ենք անում, ավելի վտանգավոր է գուցե, քան թե այն, ինչ որ կատարվում է այսօր, որովհետև ևս մեկ անգամ հիասթափեցնել մեր ժողովրդին, ևս մեկ անգամ բերել իշխանության մարդիկ, ովքեր էլ ավելի նոր թափով սկսեն քանդել երկիրը, անթույլատրելի է։ Դրա համար կոչ ենք անում բոլոր քաղաքական ուժերին, առավել ևս այն ուժերին, ովքեր իրենց ներկայացնում են որպես ընդդիմադիր, ներկայացնել ժողովրդին իրենց ծրագիրը, ինչպես են նրանք առաջարկում կատարել այնպիսի փոփոխություններ մեր երկրում, որը որ թույլ կտա դուրս գա այս վիճակից, փրկել Արցախը, փրկել Հայաստանը։ Մենք խստին դատապարտում ենք այն իշխանությունների այն պրակտիկան, որը այսօր կա, այսինքն հետապնդումներ քաղաքական հողի վրա։ Դուք գիտեք, որ անընդհատ այս 5 տարիների ընթացքում այդ քաղաքական հետապնդումները եղել են։ Բազմաթիվ մարդիկ քաղաքական դրդապատճառներով հայտնվել են բանտերում, և դա վերջին դեպքը դա Արմեն Աշոտյանի դեպքն է Հանրապետական կուսակցության փոխնախագահի։ Բազմաթիվ լրագրողներ են հետապնդվել, ԶԼՄ-ներ են հետապնդվել, վերջերս դուք գիտեք, որ փաստաբանների հանդեպ եղան հետապնդումներ։ Մենք խստին դատապարտում ենք այդ պրակտիկան։ Մենք գտնում ենք, որ այն նվաճումը, որ մենք ունեցել ենք մինչև սրանց իշխանություն զարդելը, այսինքն ժողովրդավարություն, չէի ասի իդեալական, բայց բավականին բարձր աստիճանի, մամուլի ազատություն, մամուլի գործնության ազատություն, լրագրողների ազատություն, փաստաբանների գործնության օրինականություն և ազատություն, այս ամենը պետք է պահպանել և շարունակել, և մենք այդ ուրեմն դատապարտում ենք այսօրվա իշխանությունների նաև այսպիսի գործողությունները։ Դատապարտում ենք բանակի դեմ ծավալված և 5 տարի շարունակվող հակապետական, հակաբանակային գործունեությունը։ Եվ այսպիսով գտնում ենք, որ մենք պետք է ամեն ինչ անենք, որպեսզի կանգնենք մեր բանակի վերականգնման, բանակի հզորության, բանակի ամրապնդման գործընթացի համար, և պետք է ամեն ինչ անենք մեր կուսակցություններով, ինչպես ժամանակին, երբ որ ստեղծում էր բանակը, մեր կուսակցությունը այդ բանակաշինության հիմքում, և մենք էինք մեր կուսակցություններ մի շարք գործընկեր կուսակցությունների հետ մեկտեղ, որ պահանջում էր ստեղծել Հայոց բանակ, և պահանջում էր Հայոց բանակը դարձնել այնպիսին, ինչպիսին նա եղավ, և հաղթեց Թուրքին, հաղթեց ադրբեջանցուն, և մենք նորից պետք է կրկնենք մեր գործողությունը, մեր այսպիսի մոտեցումը։ Պարտվողական և ադրբեջանահաճո քաղաքականությունը շարունակվում է Արցախի հարցում։ Հայաստանի ապօրինի իշխանությունները հրաժարվել են Արցախի հարցից,
Եվ Արցախից ընդհանրապես, դավաճանաբար ճանաչելով այն Ադրբեջանի կազմը։ Դրանով կոպտորեն խախտել են Հայաստանի Հանրապետության Սահմանադրական Կառքը և օրենսդրությունը, որի համար պետք է կրեն պատասխանատվություն օրենքի ողջ խստությամբ։ Հայ-ադրբեջանական բանակցային գործընթացը պետք է հիմնված լինի 20 թվականի նոյեմբերի 9-ի Եռակողմ հայտարարագրի վրա։ Մենք գտնում ենք, որ վերահիշել հայտարարագիրը պետք է կատարվի ամբողջությամբ և ճշգրտորեն։ Դրա տակ ստորագրած բոլոր կողմերի կողմից։ Այս առումով փաստում են, որ Ադրբեջանը մշտապես խախտում է հայտարարագրի այն կետերը, որոնք վերաբերում են Բերձորի միջանցքին, երիների, փախստականների հարցերին, կրակի դադարեցման պայմաններին, Արցախի Հանրապետության ժողովրդի իրավունքներին։ Ադրբեջանի մարդասիրած և նացիստական գործողությունների արդյունքում ՌԲ խաղապահ ուժերին հնարավորություն չի տրվում ամբողջ նախատեսված ծավալով իրականացնել իրենց առաքելությունը։ Միաժամանակ փաստում ենք, որ Հայաստանի արևմտամետ իշխանությունները նույնպես կատարում են քայլեր, որոնք ուղղված են իրավիճակի կարգավորման գործընթացի ձգձգմանը, նպատակ ունենալով սահմանափակել Ռուսաստանի ազդեցությունը մեր տարածաշրջանում։ Ինչ վերաբերում է այսպես կոչված խաղաղության պայմանագրին, ապա մենք միշտ եղել ենք այն նախ խաղաղության կողմնակից ենք, իհարկե, մենք խաղաղության գործընթացի կողմնակից ենք, բայց այդ խաղաղությունը պետք է հիմնված լինի Հայաստանի և հայ ժողովրդի օրինական շահերի վրա, պետք է պահպանվեն այդ օրինական շահերը և այդ խաղաղությունը չպետք է դառնա, ուրեմն, Արցախի հանձնման փաստաթուղթ, ինչպես ուզում են անել մեր թշնամիները և նրանց միացած մեր իշխանավորները։ Այսպիսով ես գտնում եմ, որ խաղաղության պայմանագիր ընդհանրապես պետք չէ, որովհետև դեռ չի կատարվել մեկ այլ պայմանագիր, որ ավելի շուտ է ստեղծվել, դա նոյեմբերի 9-ի պայմանագիրն է, որը որ ունի հայտարարագրի տեսք, և եթե դա չի կատարվել, այդ համաձայնագրի կետերը չեն կատարվել, ինչ իմաստ ունի նոր մի փաստաթուղթ ստեղծել, որը որ կարող է ունենալ շատ վատ արդյունքներ մեր ժողովրդի համար։ Պայմանագրերով չէ, որ լինում է խաղաղություն։ Շատ երկրներ ունեցել են խաղաղության մասին պայմանագրեր, բայց անցել են պատերազմի, և շատ երկրներ չունեն խաղաղության մասին պայմանագիր, ինչպես օրինակ Ռուսաստան և Ճապոնիան մեծ երկրորդ համաշխարհային պատերազմից հետո, բայց ինչպես տեսնում ենք, պատերազմ չկա։ Այսինքն հարցը ոչ թե խաղաղության պայմանագիրն է, այլ հարցը, թե ինչպիսի երաշխիքներ կձևավորվեն Հայաստանի և Ադրբեջանի միջև, ինչպիսի երաշխավոր պետություններ կլինեն այդ համակարգում, ինչպիսի կերպով կլուծվեն այն կետերը, որոնք նշված են նոյեմբերի 9-ի պայմանագրի մեջ, և այլ եւ այլ։ Հարց այդ տեղը։ Իսկ խաղաղության պայմանագիրը, դա ընդհանրապես շեղով մանևր է, որպեսզի չկատարվի նոյեմբերի 9-ի համաձայնագիրը։ Ընդ որում նշեմ, որ որոնք որոշ ուրեմն կան դիտողություններ, որ դա կապիտուլացիայի պայմանագիրը եւ այլն, իհարկե դա պայմանագիրը ստորագրվեց կապիտուլացիայի մեր բանակի և քաղաքական իշխանության կապիտուլացիայի արդյունքում, բայց այս պայմանագիրը այսօր ստեղծված իրավիճակում ներկա փուլում, այո, այս պայմանագիրը, այս համաձայնագիրը Հայաստանի համար ունի կենսական նշանակություն և միակ ճանապարհն է դուրս գալու ստեղծված փակուղային վիճակից։ Մենք հասկանում ենք, որ ոչ միայն Ադրբեջանն է խախտում, այլ նաև Հայաստանի այս սոռոսական իշխանությունների կողմից մենք տեսնում ենք, որ կատարվում են երբեմն պրովոկացիոն գործողություններ, որոնք վերում են ծանր հետևանքների, կամ էլ թե չէ ձգձգում են, որպեսզի այդ պայմանագիրը դառնա իրականացում։ Հատուկ են ձգձգում, որպեսզի հնարավորություն չլինի Ռուսաստանի վերահսկողության, միջնորդության տակ բացել ճանապարհները, բացել կատարել ուրեմն սահմանազատումը և այլ կարևոր գործողություններ, որովհետև այս իշխանություններին հանձնարարված է ամեն ինչ անել, որպեսզի Ռուսաստանին դուրս հանել տարածաշրջանից։ Այս կապակցությամբ մենք պետք է հիշարտակենք, թե ինչ է կատարվում նաև ՀԱՊԿ-ի հետ կապված
Հապկը իդեալական կառույց չէ, հապկը կառույց է, որը որ ունի շատ բացթողումներ և դեր ուրեմն ճշտված չէ մինչև վերջ, սակայն այդպիսի կառույցները ինչպիսին հապկն է, նրանք միշտ ունենում են որոշակի խնդիրներ։ Վերցրեք ՆԱՏՕ-ն, ՆԱՏՕ-ն նույնպես ունի բազմաթիվ խնդիրներ, ՆԱՏՕ-ի պետությունների միջև անգամ լինում են բախումներ, ՆԱՏՕ-ի պետությունների վերաբերյալ լինում են հարձակումներ, որոնք նրանք չեն կարողանում կանխել։ Վերցրեք Թուրքիա և Հունաստանի հարաբերությունները, որոնք մինչև օրս ճշտված չեն և լինում են սահմանային միջադեպեր։ Այսպես որ ոչ թե պետք է հրաժարվել եղածից, այն համակարգից, որ ապահում է Հայաստանի որոշ չափով, ինչքան որ այսօր ունենք, իդեպ, ինչքան որ այսօր ունենք, իսկ այսօր ունենք այն, որ գոնե այս պահի դրությամբ մենք ինչ-որ բան կարողացել ենք պահպանել և ինչ-որ բան կարողացել ենք այսօր Երևանում, գոնե թուրքերը չեն մտել Երևան, այո, մարզերում շատ լարված վիճակ է, բայց էլի առաջարկվում էր հապկի միջնորդությունը, առաջարկվում էր հապկի խաղապա ուժերի տեղակայումը հայ-ադրբեջանական սահմանում, այս իշխանությունները իրենց Արևմուտքի և Թուրքիայի տերերի հանձնարարությամբ հրաժարվել են այդ ակնհայտ, մեր երկիրը ակնհայտ ավելի ուժերացնող գործողությունից, մինչև օրս է շարունակվում է, ցանկացած պահի, հենց որ մեր իշխանությունները թույլ տան, հարկի միջնորդական խաղապա ուժերը կկանգնեն սահմանի երկայնքով։ Դրա փոխարեն բերել են Եվրոպական ինչ-որ անհասկանալի հումանիտար միսիա, որը ինչպես պարզվեց աշխատում է Ադրբեջանի օգտին, որը ինչպես պարզվեց Ադրբեջանի փոխանցում է տվյալներ, որի նպատակն է, իրական նպատակն է, դա նախապատրաստել հող Իրանի և Ռուսաստանի դեմ գործողություններ ապահովելու համար։ Դա հետախուզական ծառայություն է, հետախուզական միսիա է, որը ոչ մի կապ չունի Հայաստանի ինքնիշխանության, Հայաստանի սահմանների պահպանության հետ։ Ինչ վերաբերում է բանակցային գործընթացի շարունակությանը, ապա մենք գտնում ենք, որ առաջնային կետերից են Միջանցքի, Լաչինի Միջանցքի ապահովությունը, այդ միջանցքով օրինական շարժի վերականգնումը, մեր փախստականների, Էդին Նոյեմբերի 9-ի համաձայնագրով սահմանված, մեր փախստականների վերադարձը Հադրութ, Շուշի և այն տարածքներ, որտեղից նրանք դուրս են մղվել։ Մենք պետք է պահանջենք, որպեսզի բանակցային գործընթացի շրջանակում և խաղաղ գործընթացի շրջանակում, երբ որ կատարվում է սահմանազատում, իսկ սահմանազատումը կարևոր բան է, սահմանազատման ընթացքում ուրեմն երակով հանձնաժողով պետք է կարողանա ապահովել մեր օրինական շահերը Վայոց ձորի մարզում, որտեղ թուրքերը շատ առաջ են անցել սահմաններից, Սյունիքի մարզում, ճիշտ եմ ասում ներկայացուցիչներ, Վայոց ձորի, Սյունիքի, որ ապահովենք այդ մարզերի մեր բնակչության անվտանգությունը։ Ինչ վերաբերում է Արցախին, ապա Արցախի միակ փրկությունը հետևյալն է. Ստեղծել ուժեղ բանակ մեկ և երկրորդը դիմել Ռուսաստանին, որպեսզի Ռուսաստանը վերականգնի Սովետական Միության վերջին տարիներին գործող պրակտիկան, Վոլսկու կոմիտեն, եթե հիշում եք, այսինքն պրոտեկտորատը սահմանի Արցախի հարցում։ Մի քանի անգամ ես կոչ եմ արել Արցախի ազգային ժողովին, որ դիմեք Ռուսաստանին, որպեսզի Ռուսաստանը վերցնի պրոտեկտորատ ձեր վերաբերյալ, այլ փրկություն այս փուլում չի կարող լինել, ոչ մի արևմտյան երկիր, ոչ մի խոստում, ոչ մի բանաձև, ոչ մի գեղեցիկ խոսքեր չեն փոխարինում այսօր փամփուշներին, ավտոմատներին, ինքնաթիռներին, տնտանոթներին և այլ։ Այսօր դարը փոխվել է և գեղեցիկ խոսքերով, կոչերով, միջազգային իրավունքով և այլ, որևէ հարց այլևս չի լուծվի մոտակա 10-15 տարիների ընթացքում։
Arabil ievs Artsakhi paragan, yerpor hartsa gnum e amisneri, amisneri uremen hashvarkov. Uremen petke inch anel, uremen petke dimel Rusastanin, ait protektorate verakanknel, Rusastan uni dra bolor iravunknere, sksats ayn hartsits vor 210 tari arach Gyuristani paymanagrov Artsakh antsel e Parskastanits antsel e Rusastanin, verchatsrats nranov vor Rusastanu vorpes sovetakan miutyan Irava Hajor, Uni Iravung, Pașpanelu, Sovietakan, Miuțean Meč, Samandrakan, Subiect Nerin, Ișpisine, Arsah. Evaisov, Aispisov, Menkarovink, Dimel, Rusastanin, Menkarovink, Dapetkiani, Arsahi, Azgain, Jovova, Vorbezi, Rusastana, Karovana, Hinkunena, Nigoli, Haidar, Tsunerit, Seto, Urarsah, Aderbejani, Taraskne, Dranit, Seto, Karovana, Aitech, Ուժեղացնել իր ներկայությունը, իր խաղաղապահ զորքերը և ավելի կոշտ միջոցներ ձեռնարկել ադրբեջանական ագրեսիան կասեցնելու համար։ Ինչ վերաբերում է Թուրքիային, ապա մենք ժամանակին 2008-2009 թվականներին աջակցեցինք ֆուտբոլային դիվանագիտությանը և գտնում ենք, որ այո, մեր հարավանների հետ մենք պետք է կարողանանք գտնել բանաձև կողքի քիչ թե շատ ուրեմն անվտանգ կերպով ապրելու համար։ Բայց մենք երբեք չպետք է մոռանանք ցեղասպանությունը։ Մենք չպետք է երբեք մոռանանք ցեղասպանության ենթարկված ժառանգների իրավունքների պաշտպանությունը։ Հայ ժողովրդի մշակութային ժառանգության պահպանումը Թուրքիայում, Թուրքիայի հայ փոքրամասնության իրավունքները, կրոնական և գույքային։ Հայդատը պետք է շարունակի մնալ մեր երկրի գաղափարական գործունեության բաղկացուցիչ մասը։ Եվ մենք տեսնում ենք, որ այսօր գնում է ստրկաբարով ամոթալի մի իրավիճակ Թուրքիայի հանդեպ, Հայաստանի իշխանությունների, որոնք նույնպես մեզ համար անթույլատրելի են։ Ինչ վերաբերում է մեր երկրի տնտեսական վիճակին, ապա ամենալավ ցուցանիշը, թե ինչպիսին է վիճակը երկրում, տնտեսական, դա արտագաղթն է։ Արտագաղթը շարունակվում է։ Եվ մենք տեսնում ենք, որ այս տարի, ընդ որում այս տարի շատ ավելի մեծ տեմպերով է արտագաղթը շարունակում, մենք ունենք դրա հաստացի տվյալները և կատաստրոֆիկ փախուստ է երկրից, ով ինչպես կարող է, ով որտեղ կարող է, այսօր փախնում է երկրից, ոմանք Մեքսիկայով Ամերիկա են ուզում անցնել, ոմանք Լարսով Ստավրոպոլի մարզ և այլ և այլն, սակայն սարսափելի երևույթ է և այն բոլոր գովասական խոսքերը, որ մեր տնտեսությունը աճում է, իրականում ուրեմն պարս ժողովրդի են, հասարակ ժողովրդի հետ ուրեմն որևէ առնչություն չունի։ Այո, կան մարդիկ, ովքեր աճեցնում են իրենց հարստությունը, աճացնում են իրենց կապիտալը, կան որոշակի ֆիրմաներ, այդ թվում IT ֆիրմաներ, որոնք աշխատում են արտասահմանի վրա, և որտեղ իդեպ մենք արդեն ստանում ենք բազմաթիվ ահազանգեր, որ IT ֆիրմաներում իրականացվում է շատ վտանգավոր գաղափարախոսական դիվերսիա հայ ժողովրդի դեմ։ Դրա մասին մենք որոշ ուսումնասիրություններից հետո խոսենք, բայց այն պարզ գյուղացին, այն պարզ մեր ժողովուրդը, հասարակ ժողովուրդը, որը աշխատում է հողի վրա, որը աշխատում է որպեսի պահի ընտանիքին, այդ ժողովուրդը այսօր ապահովված չէ և շարունակում է մնալ անապահով։ Հայաստանում աղքատության մակարդակը չի նվազել, այլ ընդհակառակը ավելացել։ Ինչ վերաբերում է արտաքին քաղաքականության, մենք եղել ենք, կանք և ամուր ենք մեր գաղափարախոսության մեջ, որ Հայաստանը ունի մեկ դաշնակից, դա Ռուսաստանի դաշնությունը։ Ռուսաստանի դաշնությունից լավ դաշնակից մենք երբեք մեր պատմության մեջ չենք ունեցել, չունենք, չենք էլ ունենալու։ Ռուսաստանից ավելի մեզ հասնող, մեզ օգնության ձեռք, որոշ դեպքերում պարզապես փրկող պետություն չկա։ Կան իհարկե այլ պետություններ, ում հետ մենք նույնպես ունենք բարեադրացական հարաբերություններ և դրանց և հնարավոր է դրանց էլ ավելի զարգացումը։ Օրինակ Իրանը, Չինաստանը, Վրաստանը,
Հնդկաստանը, անգամ այն երկրները, որոնք Մահմեդական ուրմը, Իրանը ասեցի, Մահմեդական կրոնի մեջ են, բայց միևնույն այդ երկրների հետ մենք կարողանում ենք ձևավորել նորմալ հարաբերություններ. Այն երկրները, որոնք ԵԱՏՄ-ի մեջ են, Ղրղստանը, Ղազախստանը, այն երկրները, ովքեր ՀԱՊԿ-ի մեջ են, Տաջիկստանը. Այսինքն արաբական աշխարհը, որը որ նույնպես մենք կարող ենք այսօր շատ լավ ձևակերպել մեր հարաբերությունները եւ փոխադարձ ապահովել մեր հետարակությունները։ Բայց կրկնում եմ, այդ ամենի հետ մեկտեղ մենք պետք է կարողանանք վերականգնել Ռուսաստանի մոտ այն վստահությունը, որը մենք ունեինք մինչև այս հեղաշրջումը, եւ էլ ավելի զարգացնել դա։ Ավելին, ես վստահ եմ, որ Հայաստանի փրկությունը, Հայաստանի ինքնիշխանության փրկությունը, Հայաստանի տարածքային ամբողջականության փրկությունը, դա Ռուսաստան, Բելարուս, Միութենական Պետության մեջ մտնելու մեջ։ Բոլոր այլ ճանապարհները, բոլոր ուրեմն այն գոչերը, անկախությունը պետք է պահենք, եւ իհարկե պետք է պահենք, բայց ո՞նց պահենք։ Այսօր մենք անկախ պետություն չենք, այսօր մենք կառավարում ենք դրսից, այսօր մեզ կառավարում են Թուրքիան, Ադրբեջանը, Արևմուտքը, Ամերիկան, նույնիսկ այսօր Ֆրանսիան էլ հրաժարվեց, ասես չէ, ձեզ հետ նույնիսկ շփվելը դառնում է անիմաստ, տեսակ Մակրոնի վերջի հայտարարությունը։ Այսինքն այսօր Հայաստանում հայը պաշտպանված չէ, հայ գենը պաշտպանված չէ, հայ մտածելակերպը պաշտպանված չէ, հայ արժեհամակարգը պաշտպանված չէ, հայ զինվորը, հայ գյուղացին, մեր գյուղերը ու քաղաքները պաշտպանված չեն։ Եվ եթե այսօր Թուրքիան եւ Ադրբեջանը պարզապես չեն ուժով բացում, ինչի մասին Նիկոլը ասաց եւ իրենք էլ են ասել, այսպես կոչված Զանգեզուրի այդ միջանցքը, ապա դա միակ խոչընդոտը, դա Ռուսաստանի զորքն է, որը կանգնած է Հայաստան։ Ոչ մի այլ ելույթներ, կոչեր, սպառնալիքներ, խնդրանքներ, պահանջներ այսօր չեն գործում։ Այսօր գործում է ուժը, փամփուշտի քանակը, ավտոմատի քանակը, զորքի քանակը, այդ ATS-ների քանակը, տանկերի քանակը եւ այլն։ Ուրիշ բան այսօր աշխարհում չի գործում, գործում է միայն ուժը։ Եվ նշդեը ասել է, ուժն է ստեղծում իրավունք։ Ասել այն ժամանակ, երբ որ ուժը ստեղծում էր իրավունք, դա անցած դարի 20-ական թվականներն էր։ Եվ այսօր նորից նշդեի խոսքը ուժի մեջ է, ուժն է ստեղծում իրավունք։ Այսօրվա մեր ուժը մեր բանակն է եւ Ռուսաստանի հետ մեր դաշնակցային հարաբերությունը։ Ինչ վերաբերում է Վրաստանին, ես ուզում եմ պարզապես այստեղ շեշտել, որ մի երկիր, որը որ շուրջ 20 տարի ներգրավվում էր եվրոպական համակարգերի մեջ, այսօր հասկացավ, որ գնալ Ռուսաստանի դեմ, շրջվել Ռուսաստանին մեջքով, հարվածել Ռուսաստանին թիկունքից, ինչով զբաղվում են Հայաստանի իշխանությունները, ինքնասպանության նման մի բան է։ Եվ Վրաստանը, որը ունի նորմալ հարաբերություններ իր բոլոր հարևանների հետ, ոչ մի խնդիր չունի Թուրքիայի հետ, ոչ մի խնդիր չունի Ադրբեջանի հետ, այսօր հենց երեկ Ղարիբաշվիլին հայտարարեց, որ գնալ Ռուսաստանի դեմ, միանալ հակառուսական սանկցիաներին, դա անպատասխանատու եւ ինքնասպանության նման մի գործողություն է։ Եթե վրացիները այս վիճակում, երբ որ ելեմ ասում, չունեն որևէ ռազմական սպառնալիք, ոչ մեկ չի պատրաստվում նրանց վրա այսօր հարձակվել, գրավել եւ այլ եւ այլ, չունեն ոչ մի խնդիր սահմաններում, չունեն ոչ մի խնդիր, Արցախի նման խնդիր, եթե վրացիները այդքան հասկացել են, ցավոք սրտի հայերը, որոնք շատ ավելի շատ կախված են այսօր Ռուսաստանի հետ մեր դաշնակցային հարաբերություններից, ինձ համար անհասկանալի լոգիկայի մեջ անում են ամեն ինչ, որպեսզի Թուրքիան շարունակի մեզ կոտորել, ամեն ինչ անում են, որպեսզի Ադրբեջանը գրավի մեր տարածքները, ամեն ինչ անում են, որ մենք կորցնենք երկիրը։ Դա անբացատրելի մազոխիստական ինչ-որ մի վարվելակերպ է, բայց հուսով եմ, որ մենք դրանից դուրս կգանք։ Ինչ վերաբերում է, նորից ուզում ասեմ, ներքաղաքական գործընթացներին, գիտեք, մենք տեսանք
երթեր, որոնք ճիշտ է բողոք արտահայտում էին, բայց հիմնականում բերեցին նրան, որ այն բողոք արտահայտող մարդկանց ուժերը մաշեցրին, որոնք այդ բողոքը արտահայտելը մի անգամ արտահայտեցիր, երկու անգամ, 10 անգամ, 20 անգամ չափեցիր փողոցները, դրանով հաշչիր։ Դրա համար մենք ասում ենք, որ պետք է ներկայացված լինի ծրագիր։ Մենք ասում ենք մեր ծրագիրը։ Մենք ասում ենք, ինչպես փրկել Արցախը, կոնկրետ դիմեք Ռուսաստանին, ինչպես փրկել Հայաստանի ինքնիշխանությունը և պաշտպանել սահմանները, վերականգնեք բանակը, փոխեք իշխանություններին և Ռուսաստանի հետ ձևավորեք շատ ավելի սերտ դաշի։ Բայց մենք նաև առաջարկում ենք, որպեսզի նախ և առաջ, ինչ վերաբերում է ստրատեգիական հարցերին, ապա պետք է այնպիսի ուժի կենտրոն ստեղծել ներքաղաքական դաշտում, ինչպիսին է ժամանակին 16 կուսակցությունների այդ միավորումը, որի մեջ մենք կայինք, որը սակայն մասնատեցին հետո և հատ-հատ առանձին-առանձին տարան ընտրությունների, որինց մենք հրաժարվեցինք, որովհետև այսօր սովորական ընտրությունը դա Նիկոլի դաշտում խաղալն է։ Նիկոլը այդ դաշտը շատ լավ տիրապետում է, շատ լավ գիտի ինչպես է անում, և ամեն անգամ նույն բանն է, տեղական ընտրություն կլինի, համապետական լինի, եթե դու խաղում ես Նիկոլի դաշտում, Նիկոլը այդ դաշտում հաղթում է, դու պարզապես այդտեղ մասովկա ես և ապահում ես Նիկոլի հաղթանակի օրինականության ձևը։ Այո, դրա համար գտնում ենք, որ եթե նախ պետք է ձևավորել այդ զուգահեռ իշխանության ուժը, մենք մի անգամ առաջարկել ենք բոլոր կուսակցություններին, բերեք վերականգնենք միակ օրինական Հայաստանի համար օրինական մարմինը, դա 6-րդ գումարման ազգային ժողովը, որը Նիկոլը ավտոմատների, սպառնալիքների, ուրեմն գնդակահարության սպառնալիքի ներքո, ուրեմն պատրաստ էր, ոչինչ չասրեց և կարողացավ զավթել։ Մենք պատրաստ ենք մեր մասնակցությունը այդ մարմնին այսօր վերականգնել, մեկ, և կոչ ենք անում, որպեսզի այլ ուժեր նույնպես, նո առաջի հերթին դա այն ուժերն են, ովքեր ունեցել են մեծ ֆրակցիաներ, հանրապետական կուսակցությունը, դաշնակցությունը, Բարգավաճ Հայաստանը, վերականգնենք ուրեմն մեր մասնակցությունը, վերականգնենք 6-րդ գումարման ազգային ժողովը, ստեղծենք ալտերնատիվ իշխանության կենտրոն։ Սա մեկ։ Երկրորդը, ինչ վերաբերում է մոտակա ընտրություններին, որոնք լինելու են սեպտեմբերի 17-ին Երևանի ավականու ընտրություններին, ուրեմն գնալ էլի առանձին-առանձին այդ ընտրություններին նշանակում է գնալ, որպեսզի Ավինյանը կամ գուցե մեկ այլ ներկայացուցիչ կլինի Նիկոլի կողմից, վերընտրվի և օրինական ընտրություն լինի, ասել այսը մասնակցեցին 30 թեկնածուներ, ամեն մեկը վերցրեց 0.5%, 1%, 1.5%, մի 3-4-ը վերցրեցին 4-5%, և վերջ։ Այսինքն, եթե պետք է մասնակցել ընտրությունների, ապա մեկ ընդդիմադիր ճակատով ունենալով գաղափարական մեկ ուրեմն ընթացք, որը որ կոչվում է ուրեմն Նիկոլ Հերացիր, և այդ դեպքում տրամաբանական է դառնում այդ ընտրությունների մասնակցելը։ Հակառակ դեպքում այն ուժերը, որոնք համարում են իրենց ընդդիմադիր, պետք է բոյկոտեն այդ ընտրությունները, ասելով, որ մենք չենք ուզում լինել դերակատար այս թատերական ներկայացման մեջ։ Որոր դեպքերում այս դժվար և մեր երկրի համար ճակատագրական փուլում կարևորում եմ մեր գործնեության ակտիվությունը, ճշմարտացի կեցվածքը, կարևորում եմ կուսակցության համախմբվածությունը ներսում, որը փարկացում ենք ունենք, կարևորում եմ համագործակցությունը այլ կուսակցությունների հետ, դաշինքների հետ, ովքեր մեզ հետ գաղափարական ընդհանրության մեջ են, կարևորում եմ մեր մասնակցությունը ուժեղ Հայաստանը Ռուսաստանի հետ շարժման մեջ, և վստահ եմ, որ փորձառու պատասխանատու և ազգային նպատակներին նվիրյալ իշխանության պարագայում Հայաստանի Հանրապետությունը, Արցախը կարող են դուրս գալ ճգնաժամային և նահանջի ներկապուրից,
եւ կրկին կանգնել զարգացման, ռազմական հզորության, տնտեսական աճի ու բարեկեցիկ ու հայեցի երկրի ստեղծելու ճանապարհին։ Շնորհակալություն։